Պարոն Բաղրամյան, այս օրերին խնդիրներ կան հանրային ծառայություններ մատուցող ընկերությունների հետ, մասնավորապես Վիոլա ջուր ընկերությունը նորմալ ջրամատակարարում չի ապավում, արդյոք դուք վերահսկում եք կամ ունեք նման գործառույթ, որպեսզի այդ ընկերությունը ինչ-որ առումով կարգի հրավիրեք եւ այդ պլյուս 42 աշճան շոկին մարդկանց գոնե խեղտամար չանեն։ Կամ մի բան անեք, շոկ չլինի։ Շոկ լինելու մասով չեմ կարող ոչինչը ոգնել, բայց նման վերահսկողության մեխանիզմներ ունենք, պարբերաբար բողոքները ստանում ենք և սեզոնային առումով միշտ ամառային ամիսներին բողոքները անգամներով շատանում են իրոք և այո հսկողությունը կա, ցանկացած բողոք իր արձագանքը մեր կողմից ստանում է, դեսերը մենք էլ ենք արձանագրում, որ կան խնդիրներ, որոշակի խնդիրներ իհարկե առաջանում են, որտեւ համակարգում ներդրումային այդ միջավայրը շատ սուղ է և մեծ ներդրումների կարիք կա, բայց հիմնականում խնդիրը սեզոնային է, բայց վերահսկողություն կա մեր մոտ արձագանքից։